Բարև սիրելիներս, Լուսինը տեղափոխվում է Խեցգետին նշան, օգոստոսի 12-ին 11-ի գիշերը, ժամը 02:10 րոպեից, մինչև օգոստոսի 14-ը, ժամը 13:46 րոպե։ Երբ Լուսինը մտնում է Խեցգետին նշան, նա գտնվում է իր սեփական տանը և հոգետանում մայրերի, հղիների, նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը և ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուշադիր եղեք տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծարեք իրենց։ Կարող են մարդիկ լինել ավելի քմահաճ, դյուրագրգիր, փորձեն վիրավորել։ Կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ։ Այս ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնազդ։ Բարենպաստ է նաև անմարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների, կանանց, սննդի, տան, հեղուկների և հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ հանկարծակի կամ կասկածների ելնելով կամ դրանց ազդեցության տակ կամ դրանցից դրդված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաև որևէ իրեր գնել ձեր տան համար։ Կարող եք նաև այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել, քան այլ օրերին։ Այս օրերին եղեք ավելի քնքուշ, հոգատար ձեր սիրելիների նկատմամբ։ Ցույց տվեք, որ վստահում եք իրենց, որ միասին եք։ Հարաբերություններում ամեն կոպիտ խոսք, վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել։ Երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ, այնպես արեք, որ իրենք իրենց շատ ապահով զգան։ Եվ իհարկե պետք է զգան, թե ինչպիսին է դրական ընտանիքը լինում։ Բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա և քմահաճույքներ երեխաների կողմից։ Երբ Լուսինը գտնվում է Խեցգետին նշանում, ապա հրաժարվեք սանրվածքներ անելուց։ Այդ եղջյուրները այս օրերին չպետք է սանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը և կսկսվեն խճճվել։ Կարող եք նաև մազերը հարդարել գարեջրի օգնությամբ, առավելևս եթե ցանկանում եք նրանց գանգրացնել։ Բարենպաստ շրջան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սեանս անել և այցելել ատամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ պրոցեդուրա լավ արդյունք չի տա։ Արգելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է, կարող եք դաջվածք անել և հեռացնել, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքի խորը մաքրում կատարել։ Խոյերը, որքան հնարավոր է պահպանեն ձեր աչքերը լույսից, կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար, իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա կսել։ Կշերքները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին որևէ նորույթներ փորձել։ Դիմակներ կարող եք անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգով, դդումից և բանանից պատրաստված մրգահյութերով։ Կաթնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները եկվորյակների, կշերքների և ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, թե որ կենդանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր և կարելի։ Հարկ եղած դեպքում ետ տվեք և կրկին լսեք։ Սխալների դեպքում կարող են ձեզ վնասել։ Առողջությանը ուշադրություն դարձրեք, որովայնին, ստամոքսին, լորձաթաղանթի, ձվարաններին, արգանդին, հեշտոցին, կաթնագեղձերին, որովայնի խորոչին, ավշարային համակարգին և կրծոսկրին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավելևս այս օրգաններում։ Լավ եղեք։